Սիրելիներ, դուք Միլայի խոհանոցում եք, այսօր միասին կպատրաստենք եռացրած ջրով մի արտակարգ խմով, որով էլ կպատրաստենք խինկալիներ, որոնք անսահման համեղ են լինում։ Թե միջուկը, թե խմորը յուրահատուկ ձևով են պատրաստում, այսինքն սա այն ձևն է, որը միշտ պատրաստել են ու բոլորը հավանել են։ Ինչպես ասացի, եռման ջրով ենք պատրաստում։ Ահա ինձ մոտ ուղիղ 1 կիլոգրամ ալյուր է, որ ավելացնում եմ միքսերի մեջ, ապսոս ես պրոֆեսիոնալ միքսեր չունեմ, բայց ահա տեսեք ինչ ոտիկներն եմ ամրացրել միքսերին, սա հենց խմոր հունցելու համար է, մի քիչ երկար ենք հունցում խմորը, արդյունքում ստանում ենք հիանալի խմոր։ Անպայման պետք է եռման ջուր ունենալ, երբ կողքում եռում է։ Հիմա խմորը, ալյուրը ավելացնեմ միքսերի մեջ, ահա այսպես, ուղիղ 1 կիլոգրամ, տեսակ չէ, եւ հիմա նույն ամանով, ահա այս ամանով, այս չափիչ բաժակով ուղիղ 1/2 լիտր եռման ջուր պետք է ավելացնել ալյուրին, բայց մինչեւ եռման ջուր ավելացնելը պետք է ավելացնեմ աղ, շաքարավազ եւ բուսայուղ։ Ահա ավելացնում եմ աղ 1 թեյի գդալի չափով եւս մի քիչ եւ նույնքան շաքարավազ, նաև բուսայուղ 1-2 ճաշի գդալ, 1-2, մի քիչ էլ, քանի որ սա դեսերտի գդալ է, մի քիչ ավել ենք անում, մի հատ էլ։ Հիմա սիրելիներ, եռման ջուրը չափիչ բաժակի մեջ լցնում ենք ուղիղ 1/2 լիտրի չափ, նաև գդալով մի քիչ, ահա այսպես խառնենք, փոսիկ անենք, ավելացնենք եռման ջուրը եւ միացնենք հարիչը։ Ահա այսպես, բարեկամներ, ուղիղ 5 րոպե պետք է խմորը հունցել։ Խմորը այսպես հարիչով պետք է հարել 5-ից 7 րոպե, որպեսզի այն ամբողջանա եւ դառնա էլաստիկ խմոր։ Մինչ հարիչը մեր փոխարեն աշխատում է, մենք պատրաստենք խինկալու միջուկը։ Տեսեք, խմորն արդեն հավաքվում է, էլաստիկ հիանալի խմոր կստանանք։ Եվս 2 րոպե կհունցենք ու մեր խմորը պատրաստենք։ Անցնենք միջուկին։ Հանում ենք և արդեն սեղանի վրա ենք շրջում ու ամբողջացնում։ Տեսակ ինչքան հիանալի խմոր եղավ։ Սա էլ խմորի ամանը, սիրելիներ, տեսեք։ Ամբողջական մաքրվեց։ Հիմա հունցեմ։ Ինձ ոչինչ այլևս չի մնում անել, ուղղակի ահա այսպես ամբողջացնել ու խմորը դնել հանգստանալու։ Մի հատ էլ գեղեցկացնեմ։ Այսպես, տեսեք ինչ լավ խմոր է։ Դնեմ իր ամանի մեջ, թողնեմ հանգստանա, մինչև անցնենք միջուկը պատրաստելուն։ Հիմա պատրաստում ենք խճողակը, տավարի բավականաչափ յուղոտ մսի վրա ավելացնում եմ միայն սող, սխտոր ու կանաչի եւ համեմունքներ, ուրիշ ոչ մի բան։ Հաջորդ բաղադրիչներից մեզ հարկավոր է սող, 2 գույնի սող եմ վերցրել, խառը կանաչի, ինչպես նաև սխտոր։ Այս բոլորը պետք է անցկացնել բլենդերով։ Սողը բավականին առատ ենք վերցնում, բարեկամներ, կրատում ենք ահա այսպես։ Լցնում ենք բլենդերի բաժակի մեջ, որ օգնենք բլենդերին, մի քիչ մանրացնում ենք եւ մի քիչ է կարմիր սող։ Մի քիչ ջուր եմ ավելացնում։ Եմ նաեւ սխտորը։ Կտրատում կանաչին եմ ավելացնում բլենդերի բաժակի մեջ։ Ահա այսպես։ Եվ որպեսզի բլենդերը հեշտ աղա, կավելացնեմ մի քիչ ջուր։ Ահա այսքան ջուր, բարեկամներ, այնքան որ բլենդերը կարողանա աղալ։
Եվ հիմա բարեկամներ, այս հեղուկ զանգվածը, այս համեղությունը ավելացնում եմ մսի վրա։ Առհասարակ խինկալու միսը պետք է բավականաչափ ջրիկ լինի։ Հիմա սա կխառնեմ ամբողջ մսի վրա և կավելացնեմ աղ ու սև պղպեղ, ուրիշ ոչ մի համեմունք։ Ավելացնում եմ աղ, բարեկամներ, մոտավորապես 1 կիլոգրամից ավել միսի այստեղ, ես աչքաչափով եմ անում, լավ պետք է խառնել, շատ լավ, որպիսի մսի կպչուղականությունը ակտիվանա սիրելիներ և ամենևին սա ջրիկ չէ, դեռ կարելի է էլի ջուր ավելացնել, խառնելու ընթացքում կհասկանա։ Միսը պատրաստելուց հետո դնում ենք սառնարան, որ հանգստանա, այդ ընթացքում բացում ենք խմորը։ Հա, այսպես, միսը դնում եմ սառնարան հանգստանա։ Բարեկամներ, սեղանին ալյուր շաղ տվեցի, հիմա խմորը կբաժանեմ մի քանի գնդի, կբաժանեմ մոտ 2-3 մասի, ահա այսպես, եղավ 4, կոգտագործեմ այնքան, ինչքան մեզ պետք կլինի։ Եվ այսպես խմորը գնդում եմ, այնուհետև հերթով գրտնակում, պետք է բացել մոտավորապես 0.5 սանտիմետր հաստության, այնուհետև կլորակների ենք վերածում խմորը, բարեկամներ, ես վերցրել եմ սովորական ապակե բաժակ, որով ստանում եմ իմ կլորակները, ահա այսպես։ Վերցնում ենք այս ավելորդ խմորը, նորից գնդում դնում ենք այնտեղ, սա մեզ մի փոքր ավելի ուշ պետք կգա, և մի քիչ ալյուր ենք անում կլորակների վրա, դնում իրար վրա, նորից դնում սառնարան, որ խմորը զարչի։ Ահա այսպես, նույն կերպ վարվում ենք հաջորդ գնդի հետ, այդպես մինչև վերջ։ Ահա եւ վերջ, սիրելի բարեկամներ, պատրաստ է եւ միսը եւ օղակները, հիմա սկսում ենք պատրաստել մեր խինկալիները։ Եվ այսպես հերթով լցոնում ենք մեր բոլոր կլորակները և պատրաստում մեր խինկալիները։ Ահա եւ իմ գեղեցկուհիները, բարեկամներ, պիլբենիների մի մասը այսօր հիմա կպատրաստենք, կփորձարկենք, մյուս մասը կպահեմ սառցարանում հաջորդ օգտագործման համար, շատ հարմար տարբերակ է։
Իսկ հիմա կփորձարկենք նաև թարմ վիճակում եռացող ջրի մեջ ավելացնում ենք մի քիչ աղ, մոտ 10 գրամի չափով։ Խառնում ենք եւ ավելացնում հատիկ-հատիկ մեր պիլմենիները։ Երբ խինկալին ջրի մեջ է, ահա այսպես թեթևորեն խառնում ենք պտտաձև շարժումներով, որ չկպնի, եւ թողնում ենք հանգիստ եփվեն։ Իմ շատ սիրելի հետևորդներ, երբ մոնտաժում էի տեսանյութը, հանկարծ նկատեցի, որ վերջին հատվածը չեմ նկարահանել, թե ինչպես խինկալիները ջրքամեցի, վրան կարակ հավելացրեցի, ամուսնուս բաժնի վրա նաև թթվասեր ու սև պղպեղով վայելեցինք։ Շատ համեղ և հարմար տարբերակ է, անպայման փորձեք, ձեզ դուր կգա, վստահեցնում եմ, սիրով ձեր, Միլա։